Բուժ Ինֆո։ Մեր առողջությունը մեր ամենամեծ արժեքն է։ Միացէք մեզ ամեն շաբաթ, ծանօթացէք առողջապահական կարեւոր թեմաների եւ բժշկական նորությունների հետ, ստացէք օգտակար խորհուրդներ փորձառու մասնագետներից, եղէք տեղեկացված, հետեւաբար նաեւ պաշտպանված։ Բուժ Ինֆո։ Ամեն ինչ առողջության մասին՝ պարզ ու հասանելի։ Այս շաբաթ դիտեք. Ինչպես կարելի է պատրաստվել հոգեկան առողջության խնդիրներին արտակարգ իրավիճակներում, օրինակ՝ սթրեսի կամ տագնապի դեպքում։ Ինչ է բիոպսիան։ Ինչու է այն համարվում կրծքագեղձի քաղցկեղի ախտորոշման ոսկե ստանդարտ եւ ո՞րն է ախտաբանի դերը կրծքագեղձի քաղցկեղի ախտորոշման եւ բուժման գործընթացում։ Ինչպես կարելի է ճիշտ ընտրել կլինիկական թեսթավորված դերմատոկոսմետիկ միջոցներ, որպեսզի պիգմենտացիայի դեմ պայքարը լինի արդյունավետ։ Ինչ է իրենից ներկայացնում արթրոսկոպիան եւ որոնք են դրա հիմնական կիրառություններն օրթոպեդիկ վիրաբուժության մեջ։ Ինչ գործոններ կարող են խանգարել երեխայի կենտրոնացմանը եւ ինչպես կարող են ծնողները նկատել, որ իրենց երեխան դժվարանում է կենտրոնանալ տանը կամ դպրոցում։ Վիտամին Կ։ Ինչու է այս վիտամինն այդքան կարեւոր երեխաների համար։ Ինչպես է այն ստանում մեր օրգանիզմը եւ ինչ խնդիրներ կարող են լինել դրա բացակայության դեպքում։ Գեղեցկությունը տեխնոլոգիայի ուժով։ Viora սարքը վերականգնում է մաշկի առանձնականությունն ու երիտասարդությունը առանց վիրահատության։ Ինչ ցուցումներ եւ հակացուցումներ այն ունի։ Ինչու է երբեմն կարիք լինում ձգել կամ շտկել դեմքի օվալը։ Երբ եւ ինչ մեթոդներով է կարելի այն իրականացնել եւ արդյոք հնարավոր է դեմքի ձգումը իրականացնել միայն ապարատային միջոցներով։ Այս ամենը այս շաբաթ։ Բուժ Ինֆո, ձեր ուղեկիցը դեպի առողջ կյանք։ Հանդիպում ենք ամեն երկուշաբթի եւ երեքշաբթի 18:20-ին։ Կանխարգելիր, պաշտպանիր եւ եղիր առողջ։